Ձեր սերուն դու կրետը լորը չում։ Բացարություն։ Ուագի մատով գրնան կաշվել, կանի մնդանիք է, որ այսպես բահեց պարպարը։ Պարոն, ես այն սավ, որ իրենց տարիքիները կրետրմենը։ Կիտեն, այս ունակ չեմ ունեցած ընգերուհի, որ պարպարով խոսի մետը։ Չեմ ունեցած։ Ընգերները… Ոչ մի։ Ոչ մի։ Ոչ իմ տենական կյանքի մեջ, ոչ ուրոցական, ոչ մեկտեղ։ Տարեկից մը չեմ ունեցած, որ ունեք ես պարպար խոսած եմ, միայն, այսինքն եղբայրպուր, այսպես օրեղբոր զավակներ, իչ մը մեծ են ինձ մեր։